ընդ որում այսպիսի բան հաճախ չի լինում, որ Միացյալ Նահանգները հենց այցի ընթացքում պաշտոնական ցույց է դրվում, որ ժամանակակից ամենաժամանակակից հետախուզական տեխնիկան է մատակարարվում Հայաստանի Հանրապետությանը, բայց սա ինչի մասին է, սա նրա մասին է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի Միացյալ Նահանգների միջև ռազմատեխնիկական համագործակցության ճանապարհը բացվել է, այսինքն այդ մի բանը անօթաչու թռչող սարքը ցույց տալու իմաստը ո՞րն էր, ցույց տալու իմաստը այն էր, որ ճանապարհը դա ըստ էության Հայաստան Միացյալ Նահանգներ ռազմատեխնիկական համագործակցության կանաչ լույսն է։ Ինչ վերաբերվում է, գիտեք ինչ, մենք մի անգամ չենք ասել, որ մենք մեր ձեռքերը կկտրենք ընտրությունների, դա ում մասին են խոսում, ես ուզում եմ հասկանամ, ում մասին են խոսում, այսինքն 2018 թվից հետո Հայաստանում քանի ընտրություն է կեղծվել, քանի լսեք, Երևան քաղաքում ընտրությունների արդյունքները վճռվել է 70 թե 120 քվեաթերթիկի վրա, այդ ասողները այդ 120 քվեաթերթիկը կուտեին ուղղակի, նրանք ովքեր մեզ ասում են, որ մենք բան ենք անում, որ մենք ընտրություն կարող է կեղծենք, նրանք ոչ միայն կուտեին, այլև տենց հազարավոր քվեաթերթիկներ կերել են այդ մարդիկ, հիմա եկել են ինձ ասում են, որ մենք պատրաստվում ենք ընտրություն կեղծել, ատոմակայանի հետ կապված, ես արդեն ասացի, որ մենք այն որ մեծամորի ատոմակայանը պիտի փակվի, դա համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրով ստանձնել է Սերժ Սարգսյանը։ Այսինքն, հիմա մենք ասում ենք, որ նոր ատոմային կայան ունենալու հարցը քննարկում ենք մի քանի գործընկերների հետ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Կորեա, Հարավային Կորեա եւ Չինաստան։ Եվ Միացյալ Նահանգներն էլ ակնհայտորեն արդեն 1-2-3 համաձայնագիրը ստորագրեց ԵՄ-ի ներդրումներից այս պահի դրությամբ մենք 900 միլիոն եվրոյի ունենք ծրագրեր եւ առաջիկայում այդ ծրագրերը կավելանան։ Եվ նաեւ իդեպ Հյուսիս-Հարավի Սիսիան Քաջարան հատվածի կառուցման գործում էլ այս ծրագրի այս փաթեթի շրջանակում ներդրումներ տեղի կունենան եւ այլն եւ այդպես շարունակ։ Որ արձագանք Բնականաբար սպառազինության վերաբերյալ մի ճկնաղ միտք է հայտնել մեր գործընկերը խորհրդանական, որ Հայաստանում դրա ավելի լավ արտադրատեսակները կան եւ չարժեր այդքան, որ ԱՄՆ-ից նման անօթաչու սարքեր գնենք։ Ձեր հանձնաժողովից պարոն Քոչարյան։ Չեմ թաքցնի, Հայաստանում կան լավ արտադրատեսակներ եւ մենք նաև այդ լավ արտադրատեսակներն ենք ձեռք բերում եւ Միացյալ Նահանգներից ձեռք ենք բերում էլի լավ արտադրատեսակներ եւ մեր լավ արտադրատեսակները պատրաստ ենք նաև վաճառել Միացյալ Նահանգներին։ Այնպես որ դա շատ նորմալ համագործակցություն է եւ մենք կփորձենք այդ ոգով շարունակել։ Ուրիշ էլի բան կան դիտարկում։ Դե ծիծեռնակաբերդի հետ կապված ինչ ծիծեռնակաբերդ եւ ատոմակայան։ Ատոմակայան ասցի, ծիծեռնակաբերդ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը ուղեկցել է եւ ուղեկցել է այն արարողակարգերով, որոնք համապատասխանում են ոչ միայն Հայաստանի, այլև Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդունված արարողակարգերին, որովհետեւ այսինքն այդտեղ որևէ այլ բան տեղի չի ունեցել։ Այսինքն նկատի ունեմ արարողակարգային հարցերում հաշվի առնվում ոչ միայն ընդունող կողմի արարողակարգային նրբությունները, այլև հյուր կողմի արարողակարգային նրբությունները եւ ամեն ինչ արվել է այդ տրամաբանությամբ եւ որպեսզի համապատասխանի այդ թվում Միացյալ Նահանգների արարողակարգին, որևէ այլ բան ձեր ասած համատեքստում տեղի չի ունեցել։
Չնայած տեղի են ունեցել բաներ, որ ավելի ճիշտ կլիներ տեղի չունենան, բայց դա ուրիշ խոսակցության թեմա է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, օգտվելով նիստ վարողի իրավունքից մի արտահերթ հարց տամ, կարծում եմ հավելյալ պարզաբանման կարիք ունի, քանի որ այս ատոմակայանի թեման շատ է շահարկվում, ի վերջո երբ է փակվելու, ինչ պայմաններում, մինչև այդ արդյոք մենք նոր ատոմակայան կառուցած ենք լինելու, արդյոք որոշված է ինչպիսին թե եւ ում հետ համագործակցությամբ, խնդրեի պարզաբանել։ Տեսեք, մենք հիմա գտնվում ենք Մեծամորի ատոմակայանի գործունեության ժամկետը մինչև 2036 թվականը երկարացնելու ցիկլի մեջ, որից հետո եւս մի փուլ ենթադրվում է 10 տարով եւս հնարավոր կլինի երկարացնել Մեծամորի ատոմակայանի գործունեությունը, այսինքն եղավ 2036 եւ 2046։ Այդ ընթացքում մենք պետք է կայացնենք որոշումներ։ Եվ ելի եմ ասում, ես այս ամբիոնից ես այս նույն հայտարարությունը մի քանի անգամ գոնե ասել եմ։ Մենք նոր ատոմային ռեակտոր, միջուկային ռեակտոր ունենալու հարցը քննարկում ենք Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, Ֆրանսիայի հետ, Չինաստանի հետ, Հարավային Կորեայի հետ։ Եվ մենք բոլոր մեր գործընկերներին թափանցիկ կերպով, այսինքն եթե ամբիոնից ասում եմ, դա շանկuma ոչ մեկից գաղտնիք չենք պահում։ Բոլորին թափանցիկ կերպով ասում ենք, որովհետև ասում ենք դա ներողություն ճակատագրական ռազմավարական նշանակության որոշում է, եւ որոշում կայացնելիս մենք պետք է համոզված լինենք, թե որ առաջարկն է մաքսիմալ համապատասխանում Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդ թվում Միջալոց մենք ուրիշ խնդիր ունենք։ Մենք ունենք խնդիր միջուկային էներգետիկայի շուկան լավ եւ ճիշտ ուսումնասիրելու երկարաժամկետ, որովհետեւ կա ուրիշ խնդիր։ Հիմա իհարկե մեր էներգետիկ համակարգում, եթե չեմ սխալվում, Մեծամորի ատոմակայանի արտադրած էլեկտրաէներգիայի սակագինը ամենաէժանն է, ճիշտ է։ Այստեղ ինչ խնդիր ունենք մենք նաև ասում եմ, որպես վերջին մի քանի անգամ ատոմային միջուկային էներգետիկային վերաբերված տարբեր գագաթաժողովներին մասնակցելով, քննարկումներ ունենալով, մենք կան գնահատականներ, որ միջուկային վառելիքի պաշարը ընդհանրապես, այս պահին հայտնի պաշարները, իրենք 70 տարվա պաշարներ են։ Այսինքն, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հաշվարկի կարիք ունի, թե 40 տարի հետո մի կիլովատժամ միջուկային էներգիան ինչ կարող է արժենալ, որովհետև ստեղ էլ տնտեսական նպատակահարմարության եւ ետգնման հնարավորությունների հարց կա։ Իհարկե հիմա նաև լրջորեն քննարկվում է եւ կա արդեն փորձ միջուկային վառելիքի երկրորդային հարստացման կամ երկրորդային միջուկային վառելիքը երկրորդ անգամ օգտագործած միջուկային վառելիքը երկրորդ անգամ օգտագործելու։ Իհարկե կան շատ ավելի հեռանկարային տարբերակներ, քանի որ ուրանը ինքը մեծ ծավալներով կամ պլուտոնիումը մեծ ծավալներով չի օգտագործվում, կա նաև մեծ հավանականություն, որ ի վերջո կլինի տեխնոլոգիա դրանք բերելու դիեզերքից, այսինքն այլ երկնային մարմիններից եւ այլն, բայց դրանք ստեղ խնդիրը հետեւյալն է, թե գինը ամենակարևորը, գինը ինչ արժեն